Norquis Batista, Juan Pablo Raba, Mayra Alejandro Rodríguez, Gustavo Rodríguez եւ ուրիշներ։ Արտաս Սովոր Անաստասյան։ Տոնի։ Ես չէի սպասում, որ քեզ այստեղ կգտնեմ Տեոբալդո, բայց ոչինչ, այսպես դուք իմանաս այդ մասին։ Սա ինչ է նշանակում, Ռոմելիա, սա ճիշտ է, բայց չէ դա հայրիկ։ Դե, այն, որ ես հեռանում եմ, ես այստեղ անելու ոչինչ չունեմ, ես այլևս Բորովսկի ոսկերչական սրահի տնօրենը չեմ, սրահ, որը կործանեց կյանքս։ Բայց սուր, ուր ես պատրաստվում գնալ, ոչ դու հիմա չես կարող հեռանալ Ռոմելիա, մենք քո օգնության կարիքն ունենք։ Իսկ ինձ ով օգնեց, երբ ես էի օգնության կարիք զգում, որովհետև դու միշտ ստիպել ես, որ ես ուժեղ կին լինեմ, որ ես քո հենարանը լինեմ, քո սյունը լինեմ։ Ես ոչ ոքի չէի հետաքրքրում, ոչ ոքի իմ ամուսնությամբ չէր հետաքրքրվում, որովհետև ձեզ միայն հետաքրքրում էր այն, որ Բրոմելյան գիշեր-ցերեկ աշխատեր ոսկերչական սրահում, ու դուք ձեզ այդպես հանգիստ էիք զգում։ Դու ես մեղավոր Տոնի, որ ես կորցրեցի դստերս Մարիա Գրացիային, որ կորցրեցի ամուսնուս, ես այլևս չեմ պատրաստվում մնալ ու տեսնել, թե ինչպես եմ որդուս բանտ նստեցնում այն բանի համար, որ միգուցե ես եմ մեղավոր, որովհետև աչքաթող եմ արել նրան, և այդպես դրդել եմ նրան այն քայլին, ես այլևս չեմ կարող Տոնի, ես ինձ կործանված եմ զգում, ճիշտ է, ես հասա նրան, ինչի մասին փափագում էի, դարձա ընկերության տնօրեն, բայց այն ինչին է պետք։ Ես սրտակից մարդ չունեմ, որ հետ կիսեմ ուրախությունս։ Ես երբեք էլ ոչինչ չեմ ունեցել, անձնական ոչինչ չեմ ունեցել, չի եղել մի բան, որ իսկապես ինձ պատկանի, նույնիսկ Աքվիլեսի սերը։ Քայլիր, պարզապես սարան ինչ ասում եմ քեզ, քայլիր Ալեքսանդրա, հիմա ես քեզ կփոխանակեմ Անաստասիայի հետ, և աղոթիր քո բոլոր սրբերին Ալեքսանդրա, բոլոր սրբերին, որ սա հակառակ չլինի, որովհետև եթե փորձես հիմարեցնել ինձ, երդվում եմ, ես չեմ գտա քեզ, հասկանում ես ինչ նկատի ունեմ։ Լեոն, այդ ես եմ Անաստասիան։ Քայլիր։ Ես գիտեմ, որ Ալեքսանդրան քեզ մոտ է։ Ահա և ես։ Միթե ինձ չէիր կանչել։ Դե ահա և ես, այնպես որ բաց թող նրան, խնդրում եմ։ Նա մեզ հետ ոչ մի կապ չունի։ Լեոն, բաց թող նրան, վստահեցնում եմ, դու չես փոշմանի դրա համար։ Ես ասել է, որ դու մենակ այստեղ գաս։ Ես մենակ եմ, Լեոն, եկել եմ ինչպես, որ դու ես ուզել, միթե կարծում էիր, որ ես բաց կթողնեի այս հնարավորությունը։ Ոչ, սիրելիս, ոչ մի դեպքում։ Ես այստեղ մենակ եմ, ես քեզ համար եմ եկել, միայն քեզ համար, բացի այդ, գիտես, դու ինձ միշտ էլ դուր ես եկել, Լեոն։ Ես միշտ էլ հավատացել եմ քեզ, դու ինձ միշտ էլ հմայել ես, դու այնքան հաղթանդամ տղամարդ ես, թիկներ, միթե դու հմայիչ չես։ Դե արի այստեղ է քո արտասովորը, ես հանուն քեզ եմ եկել, դե արի սիրելիս։ Ես այնքան եմ ուզում քեզ Անաստասիա, Աստված իմ, դու գաղափար անգամ չունես։ Ոչ։ Դու շատ լավ գիտես, որ նա այդքան հետ չի հանձնվի, դու լավ գիտես։ Ես չեմ ընկնի այդ հիմարտակարդը, ես շատ լավ գիտեմ, որ նա այդքան հետ չէր հանձնվի։ Ես չեմ պատրաստվում ընկնել այդ թակարդը, լսում ես։ Չեմ պատրաստվում։ Ինչ է նշանակում այս ամենը, Լեոն։ Դու պատրաստվում ես ետ կանգնել բառերիցդ։ Ես այստեղ եմ, մենակ։
Այնպես որ բաց թող իմ քրոջը, թող Ալեքսանդրային։ Բայց ես պետք է Ալեքսանդրայի մոտ գնայի, ես ուզում եի այնտեղ գնալ։ Շատ լավ կլինի, եթե վստահես Աուրելիոն։ Եթե նա ասել է, որ այստեղ մնաս, ուրեմն դրա համար պատճառ կա։ Բայց ես նրան վստահում եմ, ուղղակի նա ինձ չի վստահում, նա ինձ թույլ չտվեց գնալ այնտեղ։ Գրողը տանի բարեկամս դու պարզապես շփոթված ես, հուզված ու նյարդայնացած, դու բարկացած ես այն ամենի վրա, ինչ տեղի է ունենում։ Ոչ, ես խոստացել եմ Ալեքսանդրային, որ կփրկեմ նրա կյանքը, իսկ ես հիմա այնտեղ չեմ։ Տեսնում ես, ես ճիշտ եմ, դու պարզապես նյարդայնանում ես քրոջս համար, որովհետև դու իսկապես սիրահարված ես նրան։ Ընկերական խորհուրդ տամ քեզ։ Նա էլ անտարբեր չէ քո հանդեպ։ Ես պետք է քեզ մի բան ասեմ, այո, նա նույնիսկ Աուրելիոյի ապահարզանի համաձայնագիրն է ստորագրել, այնպես որ նա ազատ է, պատկերացնում ես։ Դու ինչպես իմացար այդ մասին։ Ես պարզապես գիտեմ այդ մասին, ինչպես կարող էի չիմանալ, որովհետև նա ինքն է այդ մասին ինձ պատմել։ Նա ինձ պատմել է ամեն ինչ եւ պատկերացնում ես, ես սկսեցի ծաղրել նրան։ Դե հասկանում ես, չէ, որ ես չէի կարող այդ լուրն անտարբերությամբ ընդունել։ Հետո էլ նա ինձ ասաց, որ վերջացնեմ եւ ասաց, որ պետք է հարգեմ քեզ, որ դու անուն ունես եւ պետք է քեզ դիմեմ անունով, որովհետեւ ես քեզ տարբեր ծիսաղելի մականուններ էի կպցնում, ասենք Օֆիդիո Բորովսկին, նա պաշտպանում էր քեզ, որովհետեւ նա քեզ շատ է սիրում։ Ես էլ նրան եմ շատ սիրում, ես պարզապես չգիտեի, թե ինչպես մոտենամ նրան, բայց հիմա արդեն ամեն ինչ փոխվել է։ Ես ուզում եմ նրան սիրել, ապրել նրա հետ, երեխաներ ունենալ, տուն։ Ուզում եմ ամեն ինչ։ Ճիշտ եմ։ Տեսնում ես։ Դու պետք է սովորես, այո, սովորիր։ Տես թե ամեն ինչ ինչպես է արվում։ Քալիր, առաջ։ Եվ լսիր, թե ինչ եմ ասում քեզ։ Լավ լսիր։ Ես արտաժանեկս քո հետևից եմ պահելու, այնպես որ գործդ լավ արա։ Եթե ինչ-որ բան խոսես կամ որևէ մեկին ասես, թե որտեղ եմ ես, կարող ես կյանքիդ հրաժեշտ տալ։ Պարզ Ալեքսանդրա, ես կսպանեմ քեզ, լսում ես։ Իսկ հիմա գնա այնտեղ, որտեղ Անաստասիան է կանգնած, եւ ասա նրան, որ տեղերով փոխվեք։ Եթե հանկարծ որևէ շարժում անեք, կամ ինչ-որ բան հասկացնես նրան, երդվում եմ։ Ես ձեզ երկուսիդ էլ կսպանեմ։ Երդվում եմ, Ալեքսանդր, լսում ես։ Առաջ շարժվիր։ Շարժվիր։ Աստված իմ, Ալեքսանդրա։ Հանգիստ քույրիկս, ամեն ինչ կարգին է։ Աստված իմ։ Աստված իմ, ինչ անեմ։ Փախչեմ, թե ինչ անեմ, ինչ կարող եմ անել։ Չգիտեմ, թե ինչ է տեղի ունենում։ Երևում է Լեոնը չընկավ դատարտը։ Լեոնը զենքն ինձ վրա է ուղղել։ Ինչ անեմ, ես վախենում եմ։ Ալեքսանդրա, խնդրում եմ հանգստացիր։ Աուրելիոն այստեղ է գալիս։ Լեոն։ Աստված իմ, Ակվիլես, ինչ ես այստեղ անում։ Հայրիկն է, Աստված իմ։ Հայրիկն է այստեղ ինչ է անում։ Որդիս Լեոն, ես եմ քո հայրը։ Իսկ հիմա ինչ է տեղի ունենալու։ Չգիտեմ, բայց բոլորը պետք է գնան հիվանդանոց եւ այցելեն Վիոլետային ու Պաբլիտոին, կարծում եմ բոլորն այնտեղ են։ Իսկ դու չես ուզում գնալ։ Ոչ, ավելի լավ է Աուրելիոին սպասեմ, տեսնեմ ինչ է եղել։ Մորակույր, դու չես վախենում, ճիշտ է։ Արդեն քո ժամանակն էլ է մոտենում։ Ոչ, ավելի լավ է միասին գնանք այնտեղ։ Վիոլետան քեզ կբացատրի, թե ինչպես է ամեն ինչ տեղի ունենում։ Եվ դու անակնկալի չես գա։ Դե գնացինք, գնանք։ Լավ, միևնույնն է, ես համոզված եմ, որ Աուրելիոն Ալեքսանդրային կփրկի։ Ես գիտեմ, որ ոչ մի վատ բան չի պատահել։ Գնացինք։ Ես գնամ հագուստս փոխեմ։ Ես ստիպված եմ սպանել քեզ։
Չեմ կարող։ Չեմ ուզում, չէ որ դու իմ հայրն ես, Աստված իմ Լեոն։ Որտեղ են որդին։ Որտեղ է նա։ Որտեղ։ Դե, վազեք, հեռացեք, գնացեք այստեղից։ Ավելի արագ, գնացեք։ Դու դավաճան ես, հայրիկ։ Ինչու դավաճանեցիր ինձ։ Սպասի։ Ասա ինձ ինչու։ Դու չպիտի խառնեմ այս ամենին։ Ասա ինձ ուր է Անաստասիան։ Հանգստացիր որդիս, անհոգ եկել, բավական է քեզ այս դրուսբաներ հորինես։ Ես եկել եմ այստեղ, որտեղ սիրում եմ քեզ։ Սուտ է, լրիր, ստում ես հայրիկ։ Ես չէ ուզում։ Բայց դու ինձ ստիպում ես, որ սպանեմ քեզ։ Շարժվես Լեոն, քայլ անգամ առաջ չգաս։ Սպասեք։ Մի շարժվիր, դու շրջափակված ես։ Սպասիր։ Շարժվես Լեոն, ոչ մի քայլ առաջ։ Սպասեք։ Լռեք։ Դե ուզում եք որ սպանեմ նրան։ Ինչ եք ուզում։ Վերջ, բավական է, Աստծո սիրուն։ Իջեցրեք զենքերը, խնդրում եմ, իջեցրեք։ Աստված իմ խնդրում, թույլ տվեք ինքս լուծեմ այս խնդիրը, խնդրում եմ, լսեք, կարիք չկա, որ ոչ մի ողբերգություն տեղի ունենա։ Դրա կարիքը չկա։ Ես կհամոզեմ նրան, որ նա հանձնվի, վստահեք ինձ, խնդրում եմ։ Տվեք այդ հնարավորությունը ինձ։ Արի որդիս, արի ինձ հետ։ Ես լուծքի խոսեմ քեզ հետ, խնդրում եմ։ Աուրելիա, թույլ տուր, խնդրում եմ, թույլ տուր խոսեմ նրա հետ, լավ։ Իջեցրեք զենքերը, խնդրում եմ, իջեցրեք, ես խոսեմ նրա հետ։ Հանգստացեք, խնդրում եմ, հանգիստ։ Լեոն, միթե իսկապես կարծում ես, որ քեզ կհաջողվի փախչել։ Ոչ, որովհետև այս անգամ ես կբռնեմ քեզ։ Արի ինձ հետ։ Անակնկալ։ Ինչպես էիր հզգում մեր նոր մայրիկը, որտեղ է հրաշքը։ Հենց այստեղ։ Մենք պետք է նրան ընտանիքի անդամների հետ ծանոթացնենք, այնպես չէ։ Այո, ճիշտ է։ Տես ինչեր ենք բերել Վիոլետա։ Շատ նվերներ։ Փուչիկներ, ծաղիկներ, շատ նվերներ, որովհետև ես էլ եմ ուզում, որ երբ իմ երեխան ծնվի, սենյակս լի լինի փուչիկներով ու շատ նվերներով։ Հաջորդը իմ հորաքույրն է փոքրիկ ունենալու, այնպես որ տունը լի կլինի երեխաներով, այնպես չէ։ Բայց իմ փոքրիկ ավելի մեծ ու ուժեղ է լինելու, որովհետև ես շատ ապուր եմ ուտում։ Մակոն ասում եմ, որ ապուրը շատ լավ է երեխայի համար։ Արի այստեղ գոյիտա։ Գրկիր Պաբլիտոին, սովորիր երեխա գրկել։ Լավ, ահա, ապա տեսնեմ։ Նա այնքան փոքրիկ է։ Ոչ, եթե հանկարծ ցած գցեմ նրան, ոչ, ես վախենում եմ։ Ոչ։ Ես չգիտեի, որ նրանք այսպիսին են։ Այսպիսին ինչպես։ Ոչ, վախենում եմ, եթե հանկարծ նրա ձեռքը կոտրեմ։ Ոչ։ Ես չգիտեմ, թե ինչ եմ անելու, երբ իմ փոքրիկը ծնվի։ Ես կարծում եմ, թե նա միանգամից մեծ է լինելու, չգիտեի, որ այսքան փոքրիկ եմ ծնվում։ Տես, ամեն ինչ շատ հեշտ է, Գոյիտա, տեսնում ես, ասես տիկնիկի հետ խաղալիս լինես։ Այո։ Ոչ, եթե ես տիկնիկս կոտրեմ, ոչինչ էլ չի պատահի։ Ոչ գոյիտա, Աստված իմ նայիր։ Այսքան փոքրիկ լինելով նա այնքան լավն է։ Դե վերցրու նրան եւ կտեսնես, որ նրան դուր է գալիս, երբ գրկում են իրեն։ Դե գրկիր նրան։ Այո, փոքրիկը զգում է իր մայրիկի ջերմությունը եւ իրեն լավ է զգում։ Դա ամենևին էլ վտանգավոր չէ։ Դե փորձիր գոյիտա։ Ոչ, դա այնքան էլ հեշտ բան չէ, ինչպես դուք եք կարծում։ Իհարկե հեշտ է։ Անդրեյ, չի, թող խնդրում եմ, այսքան փոքրիկ չլինես, թե չէ ես չեմ կարողանա գրկել քեզ։ Ինչ ես ասում, ապա նրան նայիր, նրա ձեռքերին։ Ոչ, նա շատ փոքրիկ է։ Ձեռք դուր նրան։ Նա այնքան լավիկն է։ Հիանալի փոքրիկ է։ Բռնիր ձեռքը։ Ոչ, արեք, դու չպետք է խառնվել։ Դա վերաբերվում է ինձ ու իմ կնոջ Անաստասիային։ Նա իմ կինն է։ Ինչու միջամտեցի։ Ինչու ասա։ Լեոն, դու այլևս ոչինչ չես կարող անել որդիս։ Արի վերջ դնենք այս մղձավանջին։ Ոչ։ Ինչ է, որ ինձ կողքին կլինեմ, երդվում եմ, դու կողքին կլինեմ։ Հայրիկ, խնդրում եմ, մի խափիր ինձ։ Դու երբեք իմ կողքին չես եղել։ Դու միշտ բարձր թող ես թողել ինձ։ Որդիս, խնդրում եմ, շրջահայաց եղիր։ Երբեք ուշ չվերջ դնել այս ամենին։ Ես կողքին կլինեմ, երդվում եմ։ Դուրս արի մեքենայից, Արիկ, դուրս արի մեքենայից։ Այլապես կսպանեմ քեզ, դուրս արի։ Ես քեզ ողջ չեմ թողնում, դուրս արի մեքենայից, դուրս արի, Հայրիկ։ Ոչ, խնդրում եմ։ Ոչ, որդիս։ Ես խոսացել եմ քեզ, որ միշտ կողքին կլինեմ։ Լեոն, բավական է, վերջ դուր։ Ինչու պետք է հասկանալուն թափվել։ Ուշքի արի։ Ոչ, խնդրում, լսիր ինձ, որդիս։ Ամեն ինչ քո ձեռքում է։ Դու ունես այդ հզորությունը, որպեսզի վերջ դնես այս ցավին, խնդրում եմ, լսիր ինձ, հանձնվիր։ Խնդրում եմ, որդիս, հանձնվիր։ Հանձնվիր, որդիս։ Խնդրում եմ քեզ։ Դու կարող ես դա անել։ Սպասիր, Աուրելիոս, գույշ, հանգիստ վարի մեքենան, խնդրում եմ, այլապես մենք անդունդից դուրս կընկնենք, պարզ է։ Նա չի կարող փախչել, Մարկո չի կարող։ Եվ ես շատ լավ գիտեմ նա այստեղ է։ Ես կում ենք մենք այդ դեպքում հետապնդում։ Կամուն, հանգիստ վարիր։ Վալեսիլոս, լսում ես ինձ։ Այո, լսում եմ։ Մի քանի մեքենաներ են գալիս դեպի այդ կողմ։ Այդտեղ անգամ ուղղաթիռ կա։
Հիանալի է։ Շնորհակալ եմ Վալեսիդոս։ Անջատում եմ ընդունիչը։ Դանդաղեցրու ընթացքը։ Տեսնում ես, ամեն ինչ գրեթե վերահսկողության տակ է։ Այդ մարդը խելագար է եղբայր։ Նա լրիվ խելքը թռցրել է։ Իսկ եթե նա իր հարազատ հորը սպանի, ես արևս չեմ հանդուրժի այս ամենը։ Դե գոհիտ, ահա վերցրու նրան։ Դա այնքան հեշտ է։ Բայց ես շատ եմ վախենում։ Ուղղակի պետք է զգույշ լինես, այդքան բան։ Բայց միայն մի պահ եւ չհեռանաս կողքիցս։ Ոչ, ոչ։ Որովհետեւ ես կարող եմ վայր գցել նրան։ Վերջ տուր։ Սկույշ։ Տեսնում ես։ Այո, Գոյիտա, հիանալի է։ Տեսեք, նա իր մազն է բռնել։ Այնպիսի զգացողություն ունեմ, ասես տիկնիկ գրկած լինեմ։ Ոչ, սպասիր, մինչև կունենաս քո սեփականը կտեսնես, թե որքան հրաշալի զգացողություն է դա։ Կտեսնես։ Ես նորից սկսեցի վախենալ, ավելի լավ է վերցնես նրան։ Սպասիր, զգույշ։ Լսեք, իսկ տիկին Յոլանդան ինչու՞ չի եկել։ Նա այնքան շատ էր ուզում փոքրիկին տեսնել, տարօրինակ է։ Այո, տարօրինակ է, որ մայրս դեռ չի եկել։ Շատ տարօրինակ է, որ այստեղ չեմ։ Իմ մայրն էլ դեռ չի եկել։ Ոչ։ Մորակուր Ագրիպինան, Պրոմելան ու մայրս միասին են, երբ իմացան, որ փոքրիկը ծնվել է, եւ նրանք ուզում էին տեսնել նրան։ Իսկ Պիան էլ դեռ չի եկել։ Ոչ։ Տարօրինակ է, նա ինձ ասաց, որ գնում է Պաբլիտոյի համար նվեր գնելու եւ որ հետո էլ գալու է այստեղ։ Ես չգիտեմ, բայց դա շատ տարօրինակ է։ Տեսնես որտեղ են։ Զանգերի Վալեսիրոսին ու ասաները մոտ փորձի Ակվիլեսի հետ կապվել։ Նրա բջջային հեռախոսով։ Ասա թող պարզի որտեղ են նրանք։ Ինչ է կատարվում։ Թող կապի մեջ մտնի, պարզ է։ Լավ, դու պարզապես ինձ հրամաններ տուր։ Ես ուզում եմ պարզել, թե որտեղ են նրանք Ակվիլեսը։ Եվ բոլորը որտեղ են նրանք, որտեղ են եղբայրը, որտեղ են նրանք։ Արդյոք Լեոնի հետ էլ չգիտեմ։ Ասի Վալեսիրոս, ինչ կա չկա։ Մենք ասե ոչինչ չգտանք։ Ինչ է պատահել։ Ոչինչ։ Ակվիլեսը նրա հետ չէ։ Լեոնը ճանապարհին իջեցրել է նրան։ Ճանապարհին որտեղ, կոնկրետ որ մասում։ Դա չգիտեմ, պետք է որ այս մոտակայքում հանգստացիր ուղղաթիռը հետևում է նրանց։ Շուտով ամեն ինչ պարզ կլինի, հանգստացիր։ Ես գիտեմ, որ Ակվիլեսը կարող է ինչ-որ բան իմանալ, որը մեզ կարող է օգնել։ Ամեն ինչ լավ կլինի։ Ամեն ինչ։ Սա մի հիանալի քայլ կլինի քո կողմից։ Դու եւս մեկ անգամ բոլորին ցույց կտաս, որ դու անճար ես։ Անճար Լեոն։ Անճար։ Եղբայրս պետք է որ այստեղ լինի։ Դե լավ, հանգստացիր։ Մենք նրան կգտնենք հանգիստ։ Իսկ տանից էլ ուղղաթիռը ինչ եղավ, չգիտեմ։ Ես դրա հետ կորցրեցի։ Ասիր, ես չգիտեմ քարքս ընտրսում թե ինչ, բայց ես հենց նոր կարմիր զգաստով մի կնոջ տեսա, նա տաքսի էր նստում, միգուցե այդ նա էր, չգիտեմ, ասենք ոչինչ չենք կորցնում նրան հետևելով, այնպես չէ։ Ինչ պատահեց, ես մի բան տեսա։ Սա այն մեքենան է, որ Լեոնը գողացել էր։ Իսկ Լեոնն էլ ներսում է, դե ինչ կասես այս մասին։ Նա խաղարեց կրակի հետ, ու ընկավ կրակի մեջ։ Այո, ես էլ եմ կարծում, որ այդ սիրիկան հիմա կարվի դժողքում։ Ալո, Լազարո։ Այո, ես եմ։ Արի երկես խումբ էր, 45 փողոց, որպես հետախուզենք Լեոնի վթարի հետևանքները։ Դուք հեռվից կնկատեք անդունդից վերև բարձրացող ծուխը։ Առայժմ։ Իսկ կարմիր զգաստով կնոջ մասին ինչ կասես։ Դե արի հետևենք նրան, որովհետև տաքսին պետք է որ բավականին հեռու լինի։ Արի գնանք, որովհետև այնտեղ ներքևում մոխրից բացի ոչինչ չենք տեսնի։ Արի։ Այո, Գոհիտա, հանգստացիր։ Այստեղ ամեն ինչ շատ տառապողը հայրն է, այնպես չէ։ Այո, ճիշտ ես։ Իդեպ ահա եւ նա։ Այո։ Ներեցեք, բայց կա մեկը, որը շատ է ցանկանում տեսնել Պաբլիտոյին։
Ողջույն Վիոլետա։ Ողջույն։ Ինչպես եք, պարոն Տոնի։ Ինչպես ես քեզ զգում աղջիկս։ Տես, սա իմ որդին է, քո ծոռնիկը։ Շատ գեղեցիկ է։ Քեզ է նման։ Պաբլիդո, բարի գալուստ մեր ընտանիք։ Լսիր, այդքան շատ ուշադրություն չդարձնես մարդկանց ասածների վրա, լավ։ Մենք այլևս այն խելագար ընտանիքը չենք, ոչ, մենք մի լավ դաս ենք քաղել որդից։ Ճիշտ է, մի քիչ ուշ, բայց հասկացել եք։ Ուշ չէ, ճիշտ ժամանակն է, որպեսզի նա այդ ամենի միջով չանցնի։ Լսեցիր ինչ ասաց հորաքույրդ, լսեցիր։ Նա իրավացի է։ Կյանքում ամենակարևոր բանը երջանիկ ընտանիք ունենալն է։ Ես միայն մի բան կխնդրեմ քեզ փոքրիկս։ Երջանիկ եղիր։ Բոլորովին կապ չունի, թե ինչ կանես։ Խնդրիր երջանկությունդ, լավ։ Եվ ազատ եղիր։ Ազատ եղիր, Պաբլո, որովհետև քո ծնունդով նոր կյանք է սկսվում Բորովսկի ընտանիքի համար։ Սա այն տաքսին է, որ այդ կարմիր զգեստովքինը նստեց։ Թույլ չտաք, որ նա փախչի։ Դուրս արի մեքենայից, շարժվիր, դուրս արի մեքենայից։ Ես ոչինչ չեմ արել, պարոն, ես պարզապես լուսավորի լուսերն եմ անտեսել, որովհետև այս կինը շտապում էր։ Այդ կինը կարմիր զգեստ ուներ հակին։ Ինչպիսին էր նա։ Այո, նա կարմիր զգեստ ուներ հակին եւ շատ տարօրինակ էր, ես նրան անկերուն իջեցրի, ավելին նա ինձ խոշոր գումար տվեց եւ չսպասեց մանրը վերադարձնեմ։ Նրա դեմքը տեսել ես։ Ոչ, սքողված է մոխրագույն քողով։ Լավ, իսկ ձայնը։ Նրա ձայնը կնոջ ձայն էր, շատ երիտասարդ կնոջ, բայց նա շատ դանդաղ եւ տարօրինակ էր խոսում։ Դե լավ, պարոնայք, ես կարող եմ գնալ։ Լավ, գնա, հեռացիր։ Շարժվիր։ Գնա, հեռացիր այստեղից։ Եթե նա նրան իջեցրել է անկինում, նշանակում է նա այստեղ մոտակայքում է։ Կարմիր զգեստով կնոջ տունը պետք է որ այստեղ լինի։ Ալո, Աուրելիո, Գոնսալեսն է խոսում։ Մենք 45 փողոց ենք հասել, վթարի վայրում ենք։ Այո, մեքենայի մեջ այրված մարմին ենք գտել, այնպես որ չենք կարող ճանաչել, թե դա ում բին է։ Կարծում ես մեքենայի մեջ իսկապես Լեոնն է եղել։ Դու վստահ ես դրանում։ Այո, Գոնսալես, մարմինը պետք է որ Լեոնին լինի։ Ինչո՞ւ մենք դա հետո կփարզենք։ Մենք իմանանք թե այն ում է պատկանում։ Ասա թող ուշադրես նա բոլոր փաստարկները, ով գիտե միգուցե այդ պայթունը խաղ էր, որ Լեոնը կարող է հեռանալ երկրից։ Այո, լսեցիր Գոնսալես, կետարկի հետևիր գործընթացին, ճիշտ է։ Վերցրու բոլոր փաստարկները, ամեն ինչ լաբորատորիա տարեք եւ ուսումնասիրեք։ Եվ թող բժիշկը սկսի մարմնի հետազոտությունը։ Մենք ավելի ուշ կմիանանք դες, լավ։ Մենք պետք է կարմիր զգեստով կնոջը փնտրենք, լավ։ Մեզ էլ ոչինչ չի մնում անելու, քան նրա տունը փնտրելը։ Լսիր։ Ո՞ւտե դրանք պիանո Կոնստանսան չեն։ Նրանք անկուն են գնում բարեկամս։ Այո, իհարկե։ Երկու անգամ, երկու ստացվում է 4։ Ես էլ եմ համոզված դրանում։ Նրանք այնտեղ են գնում։ Ակվիլես, ինչ լավ է, որ այստեղ ես, Աուրելիոյի մոտ ամեն ինչ կարգին է, չէ՞։ Նա ոչինչ չի թաքցնում, չէ՞, ինձնից չի ձևացնում, որ ես հանգիստ լինեմ, այնպես չէ, նա լավ է։ Ոչ, ես ոչինչ չգիտեմ։ Լեոնն ինձ իջեցրել էր ճանապարհի կեսից։ Ես չկարողացա պաշտպանել կամ էլ խանգարել նրան։ Աուրելիոն գտել է նրան։ Միթե ոչինչ չգիտեք։ Բայց թույլ տվեք զանգեմ նրան։ Ես չեմ ուզում, որ նա կրակի իմ որդուն։ Չեմ ուզում, որ սպանի նրան։ Որ եղբայր։ Այո։ Որ եղբայր։ Ինչ ա պատահել։ Դուք ինչ որ բան գիտեք։ Լեոնը վթարի է ենթարկվել։ Իսկ նա լուրջ բան է։ Ասա ինձ Անաստասիա։ Որ եղբայր։ Նրա վիճակը ծանր է։ Վերջապես մի բան ասեք։ Լեոնը մահացել է վթարից։ Աուրելիոն մեզ ասաց,
որ Լեոնը շատ արագ էր վարում։ Նա այդ մեքենայով անդունդն է ընկել, հավանաբար նա չի կարողացել ղեկավարել մեքենան։ Չգիտեմ անհնար է, որ նա ողջ մնացած լինի։ Դա անհնար է։ Հանգստացիր, Աքվիլես։ Աքվիլես, հանգստացիր, խնդրում եմ։ Դու միայնակ չես, մենք բոլորս քո կողքին ենք։ Ողջ ընտանիքը քեզ հետ է, Աքվիլես։ Ասեք, ինչ եք անում այստեղ։ Այս հանդիպումը վերաբերվում է միայն կանանց։ Իսկապես միայն կանանց։ Իսկ այդ կանանցից մեկը պատահաբար Կարինես Գեստու Մարգարտեվազնոց չի կրում։ Դե դա կախված է այն բանից, թե դա երեկո է լինելու, թե պաշտոնական հանդիպում։ Չգիտեմ, թե ինչի մասին ես խոսում, Աուրելիո։ Ես էլ չեմ հասկանում, ես եկել եմ այստեղ, որովհետև Պիան է ինձ այստեղ հրավիրել։ Դու ես նույն այստեղ հրավիրել Պիա, ասա ինձ։ Ինչ է ներսում կատարվում։ Ով է այնտեղ դες սպասում, ով։ Ես չգիտեմ, Աուրելիո, մենք պարզապես հեռախոսազանգ ենք ստացել դե Լեոնից։ Ճիշտ է։ Նա ինձ ասաց, որ այստեղ կանք, ու բոլորին էլ ասեմ, որ այստեղ կան, այդքան բան։ Բոլորին ում։ Ինչ է կատարվում Պիա։ Ով է այնտեղ սպասում դες։ Ինչ է այստեղ կատարվում։ Ալո, Աուրելիո։ Այո, նորից Գոնսալեսն է, լսիր։ Մենք վթարի տեսագրությունն ունենք։ Այո, ինչպես լսեցիր, վթարը տեսագրվել է։ Նույնիսկ տեսագրությունը մեզ մոտ է, այո։ Մենք կարծում ենք, որ Լեոնը ինքնասպան է եղել, գիտես, նա խելագար է։ Նա որոշել է տեսագրել վթարը։ Այո, նրանք հենց հիմա մեքենան վեր են բարձրացնում։ Լավ, Աուրելիո, կարծում եմ դու պետք է բանականի մղձավանջը ավարտված համարես։ Վերջ այս ամենին, լավ, հաջողություն։ Ահա թե ինչպես պիտի լիներ նրա վերջը։ Տատիկի, Հելենայի պես այրվեց։ Ինչպես որ բոլոր մարդասպաններին է։ Դե, հիմա տարեք նրան, տարեք։ Լսեք, մի րոպե, ինձ նորից բացատրեք, որովհետև ես ոչինչ չեմ հասկանում։ Ինչ է նշանակում, թե Լեոնը ուզում է հանձնվել Բորովսկի ընտանիքի բոլոր կանանց ներկայությամբ եւ հատկապես քո առջև կատարինա։ Դու Բորովսկիների ընտանիքից չես։ Այո, ճիշտ է, բայց ես էլ ուզում եմ դա իմանալ, հասկանում ես, դրա համար էլ այստեղ եմ։ Ես եկել եմ այստեղ, որ Լեոնն ինձ ասի, թե ես ինչ կապ ունեմ այս ամենի հետ։ Դու հասկանում ես, թե ինչ եմ ուզում ասել։ Ոչ, բայց դրանից ինչ որ մեկն է Կարմիր Գեստով տիկինը։ Ինչ։ Միգուցե դու ես Պիա։ Այդպես է։ Կարմիր Զգեստովկին։ Բայց ով է նա։ Դրանից հետ բարձ բան, Կարմիր Զգեստովկինը նա է, ով Կարմիր Զգեստեր է հագնում։ Աստված իմ Աուրելիո, ավելի լավ չի լինի, եթե սպասեք Լեոնին, թող նա գա, նա մեզ ամեն ինչ կբացատրի, թե չէ ամեն ինչ այնքան խառն է։ Իհարկե, մենք էլ քեզ նման պատասխանի ենք սպասում, եկեք սպասենք նրան։ Դե ուրեմն, հարմար տեղավորվեք, որովհետև երկար եք սպասելու նրան, կարելի ասել հավերժ եք սպասելու։ Ինչու։ Ինչ է պատահել, որդուս նորից բռնել են։ Ռոմելիա։ Լեոնը երբեք չի գա այս հանդիպմանը։ Նա վթարի է ենթարկվելու, մեքենայով ընկել է անդունդը։ Մեքենան պայթել է, իսկ Լեոնը մահացել։ El carro explotó. León está muerto. Սիրո խոսքեր մոլորված քանի անգամ ես սիրելով ընկնում եմ քո ուսած թակարը թսին պատմությունդ հորինված կպատմես ինձ վախերով ու գույներով ճոխպարուրված գիտեմ կեղծիկ է ինչ անել ինչպես քեզ բաց թողնել ամբողջ մարմնովս քո կրկոտ համբույրից ես քեզ զուլված եմ ինչքան ես լուր հավատում եմ քեզ այնքան ուժեղ այս շղթայված բանտից փախչել եմ ուզում ես ուրել փախչեմ ում աշխարհն էլ գնամ էլ մեկ է սրտում քո վաղուց բանտարկված եմ դու իմ կարման ես խաչին քո գամված եմ ես քեզ համար միշտ էլ արտասովոր եմ միշտ էլ արտասովոր եմ միշտ էլ
սրտաների ցավից լուր տանջված եսին խոստումից թորինված ես օգնել եմ ու պատրաստ եմ պայքարել խաչով քո դեմ գիտեմ կեղծիք ես Ինչ անել, ինչպես քեզ բաց թողնել Ամբողջ մարմնով իմ քո կրքոտ համբույրից ես քեզ ձուլված եմ Ինչքան ես լուր հավատում եմ քեզ Այնքան ուժեղ այս շղթայված բանտից փախչել եմ ուզում ես Բերել ես երազների խաչը։ Այո, թանկագինս, վերջին անգամ նայիր դրան։ Այս խաչը պետք է անհետանա մեր կյանքից, ինչպես նաև երկրի երեսից։ Այո։ Դա լավագույն բանն է, որ մենք կարող ենք անել։ Ես չեմ ուզում, որ այս անեծքը մնա մեզ հետ։ Հատկապես հիմա, երբ ամեն ինչ այնքան լավ է ընթանում։ Մենք չպետք է այս խաչի համար երբևէ զղջանք։ Ահա թե ինչպես ենք մենք խոսում խաչի մասին, սիրելիս։ Բացի այդ, Մակոն շատ լավ գիտական պարզաբանում տվեց մեզ խաչի վերաբերյալ, բայց Խնդրում եմ, Յոլանդա, խնդրում եմ, մենք խոստացել էինք, որ այդ մասին չենք անհանգստանալու։ Յոլանդա, ավելի լավ, եթե նրանք հավատում են խաչի վրա 7-ի թույնի ու սնդիկի առկայությանը։ Ոչ բոլորն են պատրաստ լսելու կյանքի մութ ու առողջվածային կողմերին, հասկանում ես, սիրելիս։ իսկ ինձնից այնքան երկար ժամանակ պահանջվեց, որպեսզի համոզեի բոլորին, որ անեծքն իրական է։ Եվ այդպես էլ կա, անեծքն իրական է, այլևս ոչ մի բացատրություն մի փնտրի։ Անեծքն իրոք գոյություն ունի, իմ ընտանիքը այս զարդի պատճառով շատ է տառապել, անեծքի վառ ապացույցն էլ հենց դա է։ Ինձ ամենևին էլ չի հետաքրքրում, թե գալարական կամ վիսկելը շատ ապուր կերել են, թե ոչ, ես էլ չեմ ուզում, թող նրանք ուտեն։ Մի րոպե Գոյտա, գիտես թե ինչ է կատարվում քեզ հետ, դու տխրում ես, որովհետև ծննդաբերելու ժամանակը մոտենում է։ Քո ժամանակը գրեթե եկել է, հասկանում ես Գոյտա, սպասիր Գոյտա, մի րոպե։ Եթե ուզում ես լրամ, ես կլրեմ, բայց դու Գոյտա չպետք է այդպես պահես քեզ, հասկանում ես, չպետք է։ Ցավում եմ, Մակո, ես չեմ ուզում, որ ցավի, շատ է ցավում։ Լավ, սպասիր, հանգստացիր Գոյտա, հանգիստ, ամեն ինչ կարգին է։ Ելի, ամեն ինչ կարգին է, չէ՞։ Դրան հանգստացիր։ Մենք հենց մեկնում ենք հիվանդանալ, սպասիր Գոյտա։ Շնչիր, խորը շնչիր, դե։ Պիային կանչեք Պիային։ Պիա, Գոյիտա, ինչ է պատահել։ Արդեն անցավ։ Այստեղ լավ է, կանգնեք։ Այս զարդը Յոլանդա ես որպես ժառանգություն էի ստացել։ Իսկ հիմա ուզում եմ ազատվել սրանից, որովհետև լավագույն ժառանգությունը դա ընտանիքն է։ Այս զարդի պատճառով ես կորցրել եմ Հելենային, քիչ էր մնում կորցնեի նաև քեզ։ Այս զարդի պատճառով շատ անմեղ մարդիկ կյանքից զրկվեցին։ Այն ստեղծվել է, որպեսզի չարիքներ պատճառի, իսկ այն ամեն ինչ չարիք է բերում, պետք է ոչնչացնել։ Իզուր չէ ասված, դրախտը իմանալու համար նախ պետք է դժոխքի միջով անցնել, և մեր դեպքում այդպես էլ եղավ։ Գորովսկի ընտանիքը իրոք անցավ դժոխքի միջով։ Մենք քո ձեռքն ենք հանձնում մեր ճակատագիրը, Տեր։ Ես կծկումներ ունեի, բայց անցան։
Ճիշտ է շեֆ, նա իրոք գոռում էր այնպես էր բղավում, որ տան պատերը դղրդում էին։ Կարծում եմ ավելի լավ կլինի, եթե նրան հիվանդանոց տանենք, դե ապահովության համար։ Ահա տեսնում ես, նա այսպես էր գոռում, հենց սրա նման, բայց անընդհատ։ Ավելի լավ է հիվանդանոց տանենք, նա ծննդաբերում է։ Բոլորին ասեք այդ մասին, հանգիստ գոյտա։ Ոչ, թող Մակոն ունեն այս երեխային, նրա գաղափարն է եղել երեխա ունենալը։ Ոչ, սպասիր Գոյտա, ես դե մեթոչիկով կանեի, հասկանում ես, եթե կարողանայի քո փոխարեն երեխա ունենալ։ Բայց ասված այնպես է արել, որ միայն կանայք են ի վիճակի երեխա ունենալ, հասկանում ես։ Սրանք կծկումներ են, ես քո պատճառով հիվանդանոց եմ գնալու։ Սպասիր մի րոպե, իսկ գիտես թե ինչից են այդ կծկումները։ Գիտես թե ինչից են առաջանում կծկումները։ Դու չգիտես ճիշտ է, լսիր Գոյտա։ Կծկումները առաջանում են այն ժամանակ, երբ երեխան ուզում է հրել դուռը եւ դուրս գալ, հասկանում ես, որպեսզի գնա ու գնի մատիտներ ու սրիչ, որպեսզի քո դեմքին այդ հիասքանչ ժպիտը հայտնվի։ Արի այստեղ Գոյտա, արի։ Ամեն ինչ շուտով կավարտվի Գոյտա։ Պարզապես մեկի տան շտապում է, հասկանում ես։ Խորը շունչ քաշիր։ Այսուհետ քեզ է պատկանում իմ հաճախորդ պարոն Վալենտինո Ալֆոնսոյի ողջ ունեցվածքը։ Դու նրա միակ շառանգորդն ես։ Այո, թանկագինս, դե ստորագրիր, սիրելիս, ստորագրիր, որովհետև լսիր, աղջիկս ի վերջո դա քո իրավունքն է, Էմիլիա, իսկ ինչու ոչ, հոգու խորքում Վալենտինոն իրեն մեղավոր էր զգում այս մղձավանջի համար եւ այդ պատճառով էլ նա ուզում էր այս ամենը թողնել իր դստերը, ստորագրիր, թանկագինս, ստորագրիր, այո, ահա, վերցրու, գործի անցիր, ստորագրիր։ Լավ, ես դա կանեմ անցյալի հետքերը ջնջելու համար։ Ես ուզում եմ ամեն ինչ զրոյից սկսել, չեմ ուզում, որ այս տանը հոգիներ հայտնվեն։ Այո, թանկագինս, դու պետք է այս ստորագրես, այո, իմ դուստրը Կլեմենտինան հիմա շատ երջանիկ կլիներ, եթե այսպես ողջ ընտանիքին համախմբած տեսներ։ Լսեք, Տիկին Կոնստանսա։ Այո, ասացեք։ Հիմա ձեր հերթն է։ Ձեզ $100,000 է հասնում, որովհետև հենց դուք եք բացահայտել, թե ով է Հելենա Բորոսկու եւ Վալենտինո Ալֆոնսոյի դուստրը։ Այո։ Դե իհարկե։ Տիկին Կոնստանսա, տղաներ, Տիկին Կոնստանսա, շտապեք։ Բայց ինչ է պատահել։ Ինչ է եղել։ Գրեգորյան երեխա է ունենում։ Այո։ Նրան հիվանդանոց տեղափոխենք, գնանք։ Գնանք։ Հետո սպասեք, ես հետո կգամ ձեր տուն։ Ոչ, նկատի ունեք իմ գրասենյակ։ Դե ինչևէ, խանութ, գրասենյակ, ինչ կապ ունի, եթե իմ քույրը հիմա երեխա է ունենում, եկեք գնանք։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, շտապիր, կնքահայրը սպասում է, ահա կնքահայր։ Շատ լավ է։ Անուշարեք նախ սա, ահա վերցրեք։ Այո։ Հիմա էլ սա։ Որ սա կնքահոր համար չէ։ Այս ապսեն կնքահոր համար է նախատեսված։ Կարող եք փորձել սա։ Ինչ բան է, ձեր բիզնեսը գերազանց է Ագրիպինա։ Շնորհակալ եմ, կնքահայր։ Շատ լավ, իսկ քո շոուն տեսած, քո շոուն ուտեստերը հիանալի է, ամեն ինչ։ Սպասեք կնքահայր, սպասեք, վերցրեք սա։ Սա պատքի մյուս մասն է։ Շատ լավ, շնորհակալ եմ, գերազանց ակվիլ ես, միշտ ժամանակին ես հասնում, ինձ հենց դա էր հարկավոր, շատ լավ է, հիանալի։ Շնորհակալ եմ կնքահայր, աշխատանքը ստիպում է ինձ մոռանալ անձնական կյանքիս մասին։ Ուր ես գնում։ Ինչ էր դա։ Լսեք, կնքահայր, նրան կարելի է հասկանալ այնպես չէ։ Բանն այն է, որ նա կորցրել է իր երկու երեխաներին։ Ես չգիտեմ, թե ինչ անեմ, նա այնքան հուսահատ վիճակում է։ Ես փորձում եմ զվարճացնել նրան։ Ինչ խենթություն ասես, որ չեմ անում, ամեն ինչ անում եմ, բայց ոչինչ չի օգնում, հասկանում եք։ Մայրիկ, ողջույն։ Մայրիկ Գոյտան ծննդաբերում է, Գոյտան երեխա է ունենում։ Գրեգորյան։ Այո, այնտեղ գնանք։ Աստված իմ նա երեխա է ունենում։ Այո, գնացինք։ Ներեցեք ինձ։ Նորություն կա ելի։ Իհարկե կա, շտապեք, որովհետև Գրեգորյան երեխա է ունենում։ Երեխա է ունենում։ Չի կարող պատահել։ Բայց ինչպես, որտեղ է հիմա։
Դե շտապեք, բոլորը գնացել են հիվանդանոց։ Արի գնանք, արի։ Այո, թանկագինս, գնանք, շնորհակալություն։ Աստծո սիրուն կույս Մարիամ, եւս մի հրաշքարա խնդրում եմ։ Խնդրում եմ Գրեգորիա, դու չես կարող հենց հիմա պաղպաղակ ուտել, դու պետք է հիմա վիրահատարան գնաս։ Մակոն ասում է, որ պետք է երեխային տանք այն ամենն ինչ նա ուզում է, իսկ նա պաղպաղակ է ուզում։ Ճիշտ է գոյտը, բայց մենք չպետք է նրան երես տանք, այնպես չէ։ Արապես նա մեզ կբարկացնի, հասկանում ես։ Ես կպահեմ պաղպաղակը քեզ համար, լավ Գոյիտա։ Ոչ։ Դե, տղա է թե աղջիկ, սպասեք, զգույշ, ինչ է սա։ Զգույշ։ Ինչ է պատահել, որտեղ է փոքրիկը, որտեղ է նա։ Սա ինչ կրկես է։ Աստվածին։ Նրանք ինձ կօգնեն, որ երեխա ունենամ։ Զգույշ։ Հանգիստ, հանգիստ, սիրելիս, հանգիստ։ Դուք կորպորատիվ հետախուզության մասին եք խոսում։ Ճիշտ այդպես։ Դուք նույնիսկ չեք պատկերացնում, թե մեր ընկերության համար ինչ է նշանակում ինֆորմացիայի գողությունը, հատկապես երբ այն ընկնում է մեր անբարեխիղճ մրցակիցների ձեռքը։ Անոք եղեք, պարոն Վիլանուևա։ Չկա ոչ մի համակարգ կամ էլ քաղաքականություն, որը կարող մեզ անակնկալի բերել։ Ես չեմ կարող դες ոչինչ խոսել, բայց ուսումնասիրեմ գործը եւ ամեն ինչի մասին ձեզ տեղյակ կփահեմ, որքան հնարավոր է շուտ։ Այո, հուսով եմ շուտ կլինի։ Գումարի խնդիր չկա, ինֆորմացիայի կորուստը շատ թանկ է մեզ համար։ Մեր նպատակն այն է, որ այս խնդիրը շուտ լուծվի եւ որ պարզեք, թե ով է մեզ դավաճանում։ Միան հանգստացեք, որքան հնարավոր շուտ ձեզ տեղյակ կփահեմ։ Շնորհակալ եմ։ Այս կողմ խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Դե բարեկամս, մենք բողոքելու տեղ չունենք, մենք արդեն մեր առաջին գործն ունենք։ Այո, ամեն ինչ հիանալի, ամեն ինչ կարգին է, բայց մի բան կա, որ դեռ անհանգստացնում է ինձ։ Կարմիր զգեստով կինը։ Այո։ Այդ կինը քեզ ավելի շատ է ուզում, քան Անաստասիա։ Ինչ է կատարում քեզ հետ։ Այո, եղբայրս։ Ես պետք է պարզեմ, թե ով է կարմիր զգեստով կինը։ Որովհետև մինչև չպարզեմ, վանականի գործը չի կարելի փակված համարել։ Անիմասիրո խոսքեր մոլորված քանի անգամ ես սիրելով ընկնում եմ քո ուսած թակարը թսին պատմությունը թորիմված կպատմես ինձ վախերով ու գույներով ճոխպարուրված գիտեմ կեղծիկ է ինչ անել ինչպես քեզ բաց թողնել ամբողջ մարմնովս քո կրքոտ համբույրից ես քեզ զուլված եմ ինչքան ես լուր հավատում եմ քեզ այնքան ուժեղ այս շղթայված բանտից փախչել եմ ու